Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նիստում երկու նորանշանակ փոխնախարարներն էին զեկուցում. Արտարադատության նախարարի տեղակալ Տիգրան Դադունցն ու ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագծով նախատեսվում է ներդնել քաղաքացիության գործերի կառավարման էլեկտրոնային համակարգ։ Արմեն Ղազարյանը ներկայացրեց, կստեղծվի մեկ միասնական էլեկտրոնային միջավայր, թղթային տարբերակի փոխարեն, ինչպես քաղաքացիության շնորհման, այնպես էլ դատարանի ման գործերը կվարվեն թվային եղանակով, ինչը կնշանակի քաղաքացու ընդամենը մեկ անգամյա այդ վարչական մարմին։ Հետագա գործընթացն ամբողջությամբ տեղի կունենա էլեկտրոնային համակարգում։ Շատ կարևոր հանգամանք է նաև, որ քաղաքացիության ստացման պահից ի վեր, այսինքն նախագահի հրամանագրի ուժի մեջ մտնելուց ի վեր, անձը կստանա հանրային ծառայության համարանիշ եւ կգրանցվի բնակության պետական ռեգիստրում։ Ներկայումս այս գործընթացը տարանջատված է քաղաքացիության շնորհման գործընթացից եւ անձը հանրային ծառայության համարանիշ ստանում է անձնագրավորման ժամանակ, ինչը նշանակում է, որ անձի քաղաքացիության ստացման պահից մինչև անձնագրավորում ընկած ժամանակահատվածը Հայաստանի Հանրապետության քաղաքացի դարձած անձը չունի հաշվառում բնակության պետական ռեգիստրում եւ չունի հանրային ծառայության համարանիշ, որը կարծում ենք տվյալների կառավարման եւ բնակության պետական ռեգիստրի ամբողջականության տեսանկյունից բավականին սխալ է։ Օրինագծով նախատեսվում է նաև պետական տուրքի էական փոփոխություն։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերելու համար պետտուրքը սահմանված է 1000, քաղաքացիության դադարեցման տուրքը 25000 դրամ։ 1997 թվականից սահմանված պետտուրքի չափերը մինչև օրս չեն փոխվել։ Մենք առաջարկել ենք համապատասխանաբար շնորհման պարագայում 50000 դրամ պետական տուրք եւ քաղաքացիության դադարեցման պարագայում 150000 դրամ պետական տուրք։ Շեշտեմ նաեւ, որ պետական տուրքից առաջարկում ենք ազատել շնորհման պարագայում պետական տուրքից առաջարկում ենք ազատել փախստականներին, այդ թվում տնկանաբար նաեւ ժամանակավոր պաշտպանության տակ գտնվող անձանց տվյալ պարագայում, այս պահին մենք ինչ ունենք Հայաստանի Հանրապետությունում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց։ Պետտուրքի դեպքում միանգամից 1000-ից ճիշտ 1997 թվականից հետո չի փոխվի 50000 եւ 25000-ից 150000, այս շատ չի թռիչքը այս պահով։ Եթե համադրելի երկրների հետ ուսումնասիրում ենք, բացարձակ այսպես համեմատելի էլ չի մեր 2 դոլարը որևէ այլ երկրների հետ, եւ երկրորդը այստեղ մենք դնում ենք մի խոսակցության սկիզբ, որը առնչվում է քաղաքացիության ինստիտուտի արժևորմանը։ Մենք հետագայում նաև արդեն հիմա սկսում ենք աշխատանքները միգրացիոն ռազմավարության վրա, եւ միգրացիոն ռազմավարության մեջ առաջին անգամ մենք անդրադարձ ենք կատարում քաղաքացիության ռազմավարական խնդիրներին, որովհետեւ սա քաղաքացիության արժեքի գիտակցման հետ է կապված։ 2022 թվականին միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունը ավելի քան 25000 մարդու քաղաքացիություն է շնորել։ Այս տարի տեմպերը պահպանվում են, տարվա առաջին 9 ամիսներին ավելի քան 16000 քաղաքացիություն է շնորվել։ Քաղաքացիության դադարեցման վարույթների թիվը տարեկան հասնում է 4000-ի։ Գեղամ Նազարյանը հետաքրքրվեց, թե որ տարիքային շեմի քաղաքացիներն են հրաժարվում քաղաքացիությունից։ Վերջերս մի դեպք պատմեցին, ես ուզում եմ դա բարձրաձայնեմ, Երևանում գտնվող դպրոցի վերջին դասարանցիների մեջ միակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ունեցողը դա ազգությամբ այլազգի աշակերտ է եղել։ Այս մասին կարծում եմ մենք պետք է արդեն շատ լուրջ զբաղվենք։ Քաղաքացիության դադարեցման ինստիտուտը, որը իրականում մենք չենք հնարավորություն վերացնել, որովհետև դա սահմանադրական ինստիտուտ է, սահմանադրությունը նախատեսում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար հնարավորություն դադարեցնել իրենց քաղաքացիությունը, իրենց դիմումի հավատը, սակայն այդ սահմանադրական ինստիտուտը գիրառվում եւ օգտագործվում է շատ հաճախ այլ խնդիրներ լուծելու համար, մասնավորապես զինտարայությունից խուսափելու։ Ղազարյանը ներկայացրեց, ենթաօրենսդրական ակտի ընդունումից հետո 10 ամսվա ընթացքում, երբ կարողանան ապահովել տեխնիկական ընթացքը, այն ուժի մեջ կմտնի։ Իսկ տեխնիկական ապահովումն իրականացվում է Եվրամիության գործընկերների ֆինանսավորմամբ, միգրացիոն քաղաքականության զարգացման միջազգային կենտրոնի հետ կորցակցությամբ։ Առաջիկայում պարզ կդառնա նաև դրանք մշակող ընկերությունը։ Նախագիծը դրական եզրակացություն ստացավ։ Իսկ Տիգրան Դադունցը ներկայացրեց քաղաքացիական դատավարության օրենսգրկում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրինագիծը, որով առաջարկ կում է ներդնել ընտանեկան եւ կենցաղային բռնության վերաբերյալ գործերի ողջամիտ ժամկետների քննության ապահովման
լիագումման մեխանիզմներ։ Երկրորդ ընթերցման ներկայացված նախագծերը ևս մտան լիագումար նիստերի օրակարգ։ Հանձնաժողովի նախագահը հայտարարեց, որ մինչև քարորիայի մեկնարկը դեկտեմբերի 2-ին հանձնաժողովն արտահերտ նիստ կանցկացնի և իթիվս այլ հարցերի կքննարկի ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Վարդուհի Արզումանյան, Լուրեր։